Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Նորմալ աշխատում ենք, ինչ ենք հրում։ Պարոն Սիմոնյան, ասելիք չունեք։ Այսօր վաղորով հարցազրույց չեմ տալ։ Պարոն Սիմոնյանի Պարոն Սիմոնյան, հիմա ասել եք, որ եկել էիք Եռաբլուր, այնտեղ ոստիկանական ուժերը կենտրոնացած։ Պարախոդը բացի որ ասել։ Պարոն Սիմոնյան, եթե կարողացել եք այստեղ գալ, ուրեմն հարցերին է կկարողանաք պատասխանել։ Առհասարակ իշխանությունը ինչ խղճով է գալիս Եռաբլուր։ Պարոն Սիմոնյան, Պարոն Պապիկյան, երազմից 4 տարի անց։